Օգոստոսի 17-ին ժամը 7-ին Ազգային ժողովրդավարական բևեռը կոչ է անում բոլորիս հայերին լինել Ազատության հրապարակում հանուն Արցախի փրկության, հանուն այն 120 հազար մեր հայրենակիցների, որոնք այսօր ցեղասպանվում են և որին աջակցում է հենց Հայաստանում վարչապետի աթոռին նստած այդ դավաճան Փաշինյանը։ Պետք է ազատվել այս չարիքից անմիջապես։ Օգոստոսի 17-ը շատ կարևոր է հանուն Արցախի, հանուն Հայաստանի ապագայի, մեր երեխաների ապագայի։ Սա վճռական օրեր են սկսվել և մենք հայերս պարտավոր ենք վերացնել այս չարիքը մեր երկրից և ստեղծել նոր ապագա։ Հանուն Արցախի Նիկոլին պետք է հեռացնել մեկ րոպե առաջ։